Պելու համար։ Հիմա հարցեր։ Պարոն Ղազինյան, այս մասնագիտական դիտարկումները ավելի այսպես քիչ ընկալելի են հանրության համար եւ ավելի շատ է խոսվում այս պահին մի քանի թեզերի մասին, որոնք շրջանառության մեջ է դրել իշխանությունը, բայց մինչեւ Փաշինյանի այսպես հայտարարություններին անդրադառնալը, հոսանքազրկումների հետ կապված վերջին շրջանի ակտիվ քննարկված թեզ են շրջանառում, որ սա Սամվել Կարապետյանի եւ նրա թիմի այսպես ձեռքով է արվում, որ ասեն՝ այ տեսեք, իրենք շատ լավն էին, իսկ դուք վատն եք, այս թեզն են շրջանառում ակտիվ, հատկապես մարզերում, եւ արդեն գալով Փաշինյանի հայտարարություններին, որ չկա մի ընտանիք, որից ՀԵՑ-ը գումար չի գողացել, այս հայտարարությունը հաստատել է այսօր Ռոմանոս Պետրոսյանը, նշել է, որ հաստատվում են դրանք 20 քրեական վարույթներով, շուրջ 2 տասնյակ եւ ավել, եւ նաեւ արևային էներգիայից օգտվողների մոտ են խնդիրներ եւ այլն, եւ այլն, բոլորի մեղքը, այսպես ասած, մեղավորը ՀԵՑ-ն է, դուք եք եւ Սամվել Կարապետյանը։ Ու ներդրումների հետ կապված մի կողմից Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը փաստացի մերժում է ձեր ներդրումների առաջարկը, չհամարելով դա այս պահին անհրաժեշտ, մյուս ձեռքով ձեզ փաստացի իշխանությունները մեղադրում են ներդրումներ չանելու մեջ։ Որտեղ է ճշմարտությունը եւ ինչու, եթե Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը այսքան ժամանակ աշխատել է ձեզ հետ, համագործակցել է, չի նկատել խնդիրներ, հիմա փաստորեն Փաշինյանը ուրիշ աչքով նկատում այդ խնդիրները։ Մեսրոպյանը մեղավոր չէ՞։ Սկսենք առաջին հարցից, չեմ պատկերացնում, թե ինչպես կարող էր Սամվել Կարապետյանի կառավարման ներքո գտնվող ՀԵՑ-ը իրենց կառավարման, ՀԵՑ այն ժամանակ, այսօր իրենց կառավարման տակ գտնվող ՀԵՑ-ի միջոցով վատաբանել կամ, չգիտեմ, այնպիսի իրավիճակ ստեղծել, որ իշխանություններին վնաս լինի։ Նախ առաջինը, բոլորը շատ լավ հասկանում ենք, որ գոնե Սամվել Կարապետյանի կառավարման ներքո եղած ՀԵՑ-ի ժամանակ ոչ ոք իշխանություններին չէր մեղադրում։ Բոլորին պարզ է, չէ՞, որ սեփականատերը կար ու իշխանություններն թող չստեն, իրենք այն ժամանակ ՀԵՑ-ին բացարձակապես չեն պաշտպանել, հակառակը։ Կարող եմ ունենալ հիմնավոր կասկածներ, որ տակից, այսպես ասած, իրենք էլ են գեներացրել այդ բողոքները։ Դա առաջինը, մառազմ է ուղղակի դրան անդրադառնալը։ Երկրորդը, եթե թվերով խոսենք, ժամանակավոր կառավարիչը թվեր էր գրել, չգիտեմ, Facebook-յան էջով էր գրել, թե ՀԵՑ-ով էր գրել, որովհետև հիշում եք, մի արտահայտություն կար, դե իմ Facebook-յան էջը քաղաքական է, ես քաղաքական գործիչ եմ, այսինքն մի հավատացեք իմ Facebook-յան էջին, բայց ամեն դեպքում թվեր էր նշել, չգիտեմ որտեղից է վերցրել, ես հիմա ձեզ կասեմ 24-25 թվականի այդ թվերը, որը ՀЦԿ-ի կայքում պահպանված է, ուրեմն դեկտեմբերի 31-ին 15 վթար 6750 բաժանորդ, հոսանքազրկված 12:00-ի դրությամբ 261 բաժանորդ։ 2025-26-ը դեռևս չեն տվել իրենք հաշվետվությունը որպես այդպիսին, խիստ կասկածում եմ, որ օբյեկտիվ են տալու, բայց ունենք մենք մեր արդեն այսպես ձեռք բերված թվերը 25-26 թվականի դեկտեմբերի ուսումնասիրելու արդեն բաժանորդ 31-ին դեկտեմբերի, իսկ 25-26-ին 117 021, 31-ին։ Չեմ կարող ասել այդ հարցերը իրեն։ Ես ձեզ 24-25-ի թիվը գոնե ասում եմ ՀЦԿ-ի կայքում մեզ կողմից տրված հաշվետվությունը։ կողքից սրա մեկնաբանությունը հերքում են անգամ իրենք։ Այսօր կառավարիչը փորձեց սրբագրել իր Գիտեք, ես առաջի ձեզ հետ շփումը ունեցել եմ հունիսի վերջ։ Առաջի շփման ժամանակվանից խոսք է բերվում, արդեն խոսք Կարգավորող հանձնաժողովի հետ լիցենզիայի զրկման ֆարսի ժամանակ իրենք բերել էին վարույթով մեր ժամանակվա արած բացահայտումները։ Ապրիլ-մայիս ամիսների արած բացահայտումները։ Այսինքն, քրեական վարույթների հետ կապված թող դատախազությանը դիմեք, թող իրենք ասեն ինչ վիճակ է։ Ամեն դեպքում, տեսեք, համակարգը կառուցված է հետևյալ կերպ։ Մեր կողմից դրված ԱՍԿՕ-ի համակարգը, որի մասին այդքան խոսվում է, ուղղակի թույլ չի տալիս այդ հաշվիչները, այնպիսի հաշվիչները, որոնք թույլ չեն տալիս այսպես հավելագրում անել եւ անցնցում անցնել առաջ։ Հաշվի առնելով, որ այդ հաշվիչները նախ մեծ մասի դեպքում մարդկային գործոնն է բացառում, որովհետեւ ինքը թվերը քաշում է ավտոմատ, եւ երկրորդը վերջին հաշվով, եթե անգամ հավելագրում արվել է բազայում, այդ հաշվիչը կամ պետք է հանվի, կամ պետք է կորի, կամ պետք է գնա լաբորատորիա, որ իմիջիայլոց պետական է, եւ այնտեղ ֆիքսվի։ Ну, այսինքն ինչ որ ճանապարհով չֆիքսվի այդ խնդիրը։ Այլ ճանապարհ այդ թիվը կորելու չկա։ Բազայի մեջ կա թիվ, որը տեսուչն է մուտքագրել, հաշվիչի վրա կա իրական թիվը։ Ո՞րն է այդտեղ խնդիրը։ Այսինքն մերկապարանոց հայտարարություններ անելը, ու չգիտեմ, եւ ամենակարևորը հայտարարվում է, որ ունենք, այսպես ձեռքիս տակ ունեմ այսպիսի փաստեր։ Նախ կասկածում եմ, որ ձեռքի տակ ունեցող փաստերը բոլորը արդեն իրավապահ մարմինների տիրույթում չեն, համոզված եմ, որ արդեն ուղարկել է, եւ երկրորդը կրկնվեմ եւս մեկ անգամ, իմ կարծիքով իրավապահ մարմիններում էլ այնպիսի գոնե այս առումով մարդիկ են, որ ըստ երևույթին ասել են, որ այստեղ ախր չկա այդ, ինչ նպատակի որ դուք ուզում եք հասնել, չկա։ Իսկ նպատակը հասնել վերև։ Այսինքն հասնել մեզ, մեզնով պարոն Կարապետյանին, որը ծիծաղելի է ուղղակի։ Չկա։ Գոնե այդ ոլորտը ես եմ սպասարկել տարիներ շարունակ, ու ես ձեզ ամենայն պատասխանությամբ ասում եմ, համակարգվածություն գոյություն չի ունեցել։ Իսկ որպեսզի հասնեն վերև, պետք է լինի համակարգված կոռուպցիա։ Հիմա մոտավորապես նույն դեպքն է, որ ասենք, չգիտեմ, ինչ որ մի պետական մարմնի մի աշխատակից խախտում անի, պետք նախագահին ասեն, օրինակ, շեշտեցի անունը արդեն, օրինակ, պետք համակարգում, չէ, ներողություն եմ խնդրում, չէի ուզենա որևէ մի, օրինակ եմ ասում, պետք համակարգում ինչ որ մեկը կոռուպցիոն սխեմայի մեջ լինի, պետք նախագահին ասեն՝ դու հանցագործ ես, դու պետք է գնաս եւ այլն եւ այլն։ Հաջորդը կապված ներդրումների հետ։ Հիմա ձեզ ասեմ, որ արդեն տեղյակ եք ըստ երևույթին, որ այս վերջի Վարդաշեն ենթակայանի հրդեհների ժամանակ ունեին շատ մեծ խնդիր, որովհետև այդ բջիջներ կոչվածը, դրանք սարքավորումներ են էլեկտրոտեխնիկական, ուղղակի չունեին իրենց ապիկար կառավարման արդյունքում։ Յուրաքանչյուր նորմալ պետությունում խթանվում